Հարգելի գործընկերներ, իհարկե գնահատելով բոլորիդ կարծիքները, ես կխնդրեի միջև վաղը քվեարկությունը, նախ սահմանադրության նորմը կարդացեք, հենց որ կարդակ 10-րդ գլուխը։ Չեք ասի խմբակցությունները որոշեն, մի ուրիշը որոշի, կոնկրետ գրված է, լիազորված հանձնաժողովն է առաջադրում մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին։ Սա նոր սահմանադրության նորմն է։ Ընդ որում, երբ մարդու իրավունքների պաշտպանը հրաժարական տվեց, դա անակնկալ եղավ գոնե ինձ համար այն առումով, որովհետև մենք մինչև այսօր ըստ նախկին սահմանադրության մեկ լիազորություն է տրված եղել հանձնաժողովում. Օրինագծեր քննարկել և կարծիք հայտնել։ Այս մեկ լիազորությունն է, ուրիշ լիազորություն չկա։ Փաստորեն հիմա մեր 12 հանձնաժողովներից մեկը, ըստ նոր սահմանադրության, նոր լիազորություն է ստանում։ Մնացած հանձնաժողովների, երբ խոսում ենք նրանց հետագա իրավունքների պարտականությունները, ինձ մոտ դրված է նոր սահմանադրության կիրառման ամբողջ ընթացակարգը, թե որը որ ժամանակում է լինելու։ Ուրեմն, ոչ թե մենք դեմ ենք, որ առավել ևս ես, որ պաստորեն խմբակցությունները չառաջարկելուն կամ առաջարկելուն, այլ սահմանադրության նորմ է, միայն ու միայն լիազորված հանձնաժողովը, սա մարդու իրավունքների, ազատությունների և այլ հարցերի վերաբերյալ օրինագից չէ, սա կանոնակարգային խնդիր է և ընթացակարգ է։ Այդ իսկ պատճառով պետա իրավականը պիտի լիներ, հետո մտածեք, որ դուք այս 3-4 օրն եք դա քննարկում, յուրաքանչյուրդ քաղաքական միգուցե ավելի լավ բանաձևեր եք առաջարկում, բայց դա տասնյակ անգամներ քննարկվել է և ազգային ժողովի իրավաբանների միջոցով, և նաև հեղինակություն ունեցող իրավաբանների, առավել ևս սահմանադրական այս ամբողջ գործառույթների մասնագետների հետ։ Այդպես չի, որ այդպես հանկարծ մենք հանիրավի մտածում ենք, գիտեք, պետա իրավական հանձնաժողովը ինչի այդ խնդրով պիտի միայն հանդես գա։ Այնպես որ, երբ որ առաջարկում եք, օրենքների շրջանակում պիտի լինի, թե չէ երբ մտածենք, այսպես կախատեսենք, որը ավելի լավ կլինի, բնական է բոլորս մեր տեսակետը կունենք, ես էլ կցանկանամ, որ ենթադրենք, իսկ այդպիսի դեպք ունեցել ենք, երբ մարդու իրավունքների պաշտպան ենք ընտրել, մի քանի թեկնածուներ են եղել և մեկը ընտրվել է, անցել ենք, նաև այդ ժամանակն ենք անցել։ Այսօր ընդամենը ասում ենք, որ հանձնաժողովն է ներկայացնում մարդու իրավունքների պաշտպանի թեկնածությունը։ Մնացած բաները, ինչ որ գրված է այս որոշման մեջ, հանձնաժողովի ընթացակարգային գործառույթներն է ընդամենը նշված։ Ասացիք, որ յուրաքանչյուրը թող թեկնածու առաջարկի, կառաջարկի յուրաքանչյուրը։ Ես չեմ հավատում դա և քաղաքագիտական, և քաղաքական առումով, հանկարծ հանձնաժողովի անդամը, որը գործողվել է համապատասխան իր խմբակցության կողմից, խմբակցությունը մասնակից չի լինելու այդ առաջադրմանը, ո՞նց այդպիսի բան կլինի, անհնարին բան եք ասում։ Այսինքն, նույնիսկ եթե որևէ խմբակցություն ներկայացուցիչ չունենա, էլի կարող է անդամի միջոցով իր առաջարկությունը տեղ հասցնել, 12 հոգի պիտի առաջարկեն։ Հիմա մենք մի բանի մասին ենք քննարկում և այսպես ընդգծված առանց նահանջի պահանջներ ենք դնում այս բաները, որ անցնեն։ Այս բաներն էլ ընդունեք, որ մենք կարողանանք դրական մոտեցում ունենալ։ Այդպես չի կարող լինել։ Պիտի օրենքներով լինի, պիտի սահմանադրության նորմը կիրառվի։ Դա ի՞նչ է նշանակում։ Իսկ ով ասեց, որ արգելվում է մյուս հանձնաժողովները
երբ արդեն թեկնածու առաջադրի պետաիրավական հանձնաժողովը, մյուս հանձնաժողովները չեն կարող քննարկել ու իրենց տեսակետն ասել։ Դա ազատ է, բոլորն են կարող են իրենց տեսակետներն ասել։ Եվ երկրորդը, խորհրդարանը, որպես այսպես քաղաքական ամբիոն, հիմնական գործոնը խմբակցություններն են քաղաքական տեսակետի առումով։ Եվ նորից եմ կրկնում, չի կարող պատահի որևէ խմբակցության ներկայացուցիչ առանց խմբակցության ներսում քննարկումների և հանկարծ թեկնածու առաջարկի։ Սա այսպիսի բան, գոնե 95 թվականից խորհրդարանում եմ, նման բան նույնիսկ որևէ մեկի մտքով անցնել չի կարող։ Դա նշանակում է, քաղաքական թիմերը քաղաքական թիմեր չեն, որովհետև իրենց տեսակետները չեն կարողանում ներկայացնել։ Մարդու իրավունքների հանձնաժողով, այդ հանկարծ ոնց մտածեցիք, որ այսպես վերապահում պիտի անեի, եթե օրենքները չլինեին, մտածելով, որ եթե մարդու իրավունքների պաշտպանի հարցը քննարկվեր համապատասխան հանձնաժողովում, սա արդեն այն միտինգային հեղափոխությունը պիտի լինի, այդպիսի բան չկա։ Դրա համար նաև հետևյալը կա, ասում է, որ քաղաքական մեծամասնություն, քու քաղաքական կապիտալը ավելի մեծ է խորհրդարանում, բայց մարդու իրավունքների պաշտպան պիտի ընտրեք խորհրդարանը 3/5-րդով։ Պայքարեք այդ հարցում, ինչ մտածում եք երկու ձևաչափված անվանարկող խոսքերով, նաև արդեն ընդունված սահմանադրությանը, որը հարգում է նաև միջազգային ասպարեզում, մի երկու այսպես ծուռ ուղի խոսքեր ասելով այսպես մեծ ազդեցություն պիտի ունենաք։ Բնական չէ, գոնե ճշմարտությունը խոսեք, որ քաղաքական մեծամասնությունը պայքարելու է, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանի հիմնական գնահատականը ինքը դա։ Եվ դրա համար էլ ասում է, որովհետև դուք էլ ձեր ձայների հարաբերակցությամբ չեք կարողանալու դա հաղթահարեք, դրա համար, որպեսզի չմնա մեծամասնության վրա ամբողջ քվեարկությունը, ասում է 3/5-րդով, աշխատեք այդ ուղղությամբ։ Մենք բազմաթիվ փորձեր կատարվել է, վերջի հանգրվանը դա է, սահմանադրությունը, 10-րդ գլուխը կարդացեք։ Ինչ է նշանակում, նոր մեխանիզմ է առաջանում, այսինքն մինչև այդ լիազորություն չի ունեցել որևէ հանձնաժողով բացարձակ նման խնդիրներում։ Այսօր պաստորեն 10-րդ գլուխը ասում է, որ արդեն ուժի մեջ է և դու դրանով պիտի ընտրեք։ Հիմա դուք ասում եք, սա անենք, նա անենք, ընդ որում, երբ ազգային ժողովի նախագահ հայտարարում է, որ հրաժարականի մասին, մեկ ամսվա ընթացքում պիտի մարդու իրավունքների պաշտպան ընտրվի։ Դրա համար օրի գիշեր հանձնաժողովի և հանձնաժողովի շատ անդամներ, ինձանից սկսած, տարբեր կարծիքներ են եղել, տարբեր նախագծեր են գրվել որոշման։ Քննարկված խնդիր է սա։ Հիմա մեկս մյուսին լավ երևալու համար այն էլ անորոշ է այսօր։ Այսօր մենք էլ չենք որոշել, ով պիտի լինի։ Երբ որ այս որոշումը կկայացնենք, համապատասխան 5 օրվա ժամկետում նոր կներկայացնենք, դուք էլ ներկայացրեք, ազդեք մեր վրա, ասեք, դուք ներկայացրել եք սրան, մենք էլ սրան ենք գտնում, ինչպես մենք մեր թեկնածուի համար պիտի գանք ձեր հետ խոսենք, որպեսզի 3/5-րդը ապահովենք։ Սա այն հարցը չէ, որ մենք էստեղ էլի սկսենք մտածել, կարող է ինչ-որ մի բան պիտի կատարվի, կամ ինչ-որ ներքին ինչ-որ մի բաներ կա։ Ես այդպես ոնց, իհարկե առաջարկություն էլ եղավ, շատ լավ ինստիտուտ է դա, որ մարդը հրաժարական է տվել, կանչենք, հարցնենք, խիես հրաժարական տվել։ Դա էլ իրավունքի խնդիրը, ինչ անենք, դատավորներ ենք, ինչ ենք, մարդկանց պիտի բերենք, ասենք, հլա մեզ պատմի, դու խիես հրաժարական տվել, ամբողջ մամուլը, ամբողջ քաղաքական ուժերը մարդու իրավունքների պաշտպանից անընդհատ փորձում էին իմանալ հրաժարականի պատճառը։ Հիմա մենք որ օրենքով ենք բերում,
Պարտադրում, ասում են, գիտես, դու պիտի մեզ ասես քո հրաժարականի պատճառը։ Առավել ևս, նա արդեն հրաժարականը տվել է, դու բարոյական իրավունք էլ չունես կանչելու, և նա բարոյական իրավունք ունի չգալու։ Ամեն ինչի շուրջ աժոտաժ ստեղծելով մենք ուր ենք հասնելու։ Հանգիստ կարգին քննարկումները գնում են, բայց իմպերատիվ խոսել և չկարդալ, չքննարկել, իրավաբանների հետ չզրուցել, տարբեր օղակներում չքննարկված, որը մենք արել ենք։ Հիմա հանիրավի ասել, որ գիտեք, էլի էս քաղաքական մեծամասնությունը մի բան խաղալու է ժողովրդի գլխին, որովհետև սահմանադրությունն էլ կեղծ է։ Եկեք ձերբազատենք կեղծ մտքերից ու կեղծ խոսակցություններից։ Ես պարզ ասում եմ, որևէ հանձնաժողով էլ եթե լիներ, բնականաբար այդ հանձնաժողովում այդ մեկ թեկնածու առավելությունը այսպես ավելի բնորոշ է քաղաքական մեծամասնությանը։ Մնացած բոլոր խնդիրները, եթե կունենա, կարող եք խոսել քաղաքական մեծամասնության հետ, մենք կխոսենք ձեզ հետ, որպեսզի մեր թեկնածուն ուզնի լինի։ Կարող է մի թեկնածու եք առաջարկում, որի մասին մենք չենք մտածել, բայց արժանի թեկնածու է, մենք էլ ենք մեր կարծիքը փոխում, այսպես պիտի աշխատենք։ Ես ուզում եմ այն առաջարկությունները, որոնք արել եք, դրանք շատ տրամաբանական են և մեծ մասն էլ իմ սրտով են, բայց այսօր ունենք այն, ինչ ունենք, բերեք քննարկենք այդ ուղությամբ և այդքան մեծ չմտածենք, որ ինչ-որ մի մեծ մեծագործություն ենք կատարում։ Այդ ինստիտուտը Հայաստանում ինչքան էլ փորձում ենք, երևի դա մեզանից էլ է, կամ թեկնածուից է, կամ մի ուրիշ քաղաքական իրողություններից են, տեղից չի շարժվում։ Հիմա փորձենք նոր սահմանադրության լիարժեք արդեն գործելուց հետո սահմանադրությունը փոխել ենք նաև դրա համար, որպեսի հնարավոր լինի ավելի ազատ ձևով նման խնդիրները լուծելու։ Հիմա առաջի փորձն է, դուք դարձնում եք փորձակար։ Շնորհակալություն, Հեղինե Բիշայան, համեցեք։